Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը, կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարությունը ձեզ է ներկայացնում «Դու գիտես» հեռուստախաղը։ Ես Վահե Խանամիրյանն եմ և այսօր մեզ մոտ մրցում են Արարատի ու Արագածոտնի մարզի թիմերը։ Սկսենք ծանոթությունը Արարատի մարզից, Դեղին թիմ, ողջույն, ներկայացիր։ Նազարյան Գևորգ, ներկայացնում եմ Արտաշատ քաղաքի համար 2 հիմնական դպրոցը, սովորում եմ 9-րդ դասարանում։ Ես Մնացականյան Շուշանն եմ, ներկայացնում եմ Արտաշատ քաղաքի Հովհաննես Թումանյանի անվան համար 2 հիմնական դպրոցը, սովորում եմ 9-րդ դասարանում։ Եվ ձեր ուսուցչուհին, ձեր մարզիչն է Շահինյան Նաիրան, բարի օր, բարի գալուց մեր տաղավար։ Ինչ կմաղթեք երեխաներին խաղից առաջ։ Կմաղթեմ խոհեմություն, հաջողություն և դիտարժան խաղ։ Շատ լավ, երեխաներ պատրաստ ենք պայքարին։ Այո։ Դե ուրեմն ծանոթանանք մրցակիցների հետ։ Կարմիր թիմ, ներկայացիր։ Կարապետյան Դավիթ, սովորում եմ Ծաղկավետի Ավետիք Իսահակյանի անվան միջնակարգ դպրոցի 9-րդ դասարանում։ Սոնա Միքայելյան, սովորում եմ Ավետիք Իսահակյանի անվան միջնակարգ դպրոցում։ Այսօր ձեր մարզիչն է Պետրոսյան Սուզաննան, ձեր ուսուցիչը, բարի օր, բարի գալուստ մեր տաղավար։ Ձեր մաղթանքը երեխաներին խաղը սկսելուց առաջ։ Կմաղթեմ լինեն բարձր տրամադրությամբ և հաջող խաղ ունենան։ Ու նաև կուզենայի իմանալ, թե մեր մարզիչները որ առարկան են դասավանդում երեխաներին։ Ես դասավանդում եմ մաթեմատիկա։ Ես դասավանդում եմ աշխարհագրություն։ Հիանալի է։ Հուսով եմ երեխաները դեռ կօգտվեն ձեր օգնությունից ու ամեն բան լավ կլինի։ Իսկ ես պետք է ասեմ, որ ժամանակն է հայտարարելու առաջին փուլը։ Առաջին փուլ։ Խաղն սկսում է այն թիմը, որն արկղից ավելի մեծ թվանշան է հանում։ Ըստ հերթականության, թիմերն ընտրում են հնգական հարց։ Մտածելու և քննարկելու համար տրվում է 15 վայրկյան։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար տրվում է 1 միավոր։ Առավելագույն միավոր վաստակած թիմին տրվում է 1 մրցանիշ։ Հավասար արդյունք գրանցելու դեպքում թիմերը վաստակում են հավասար մեկական մրցանիշ։ Այս փուլում թիմերը կարող են երկուական անգամ օգտվել մարզիչների օգնությունից։ Առաջին փուլը սկսելուց առաջ նախ եւ առաջ պետք է հասկանանք, թե ով է սկսում, իսկ դա անում ենք վիճակահանությամբ, խնդրեմ։ Մեկ թիվ ձեզ եւ Արագածոտնը։ Ում թիվը ավելի բարձր եղավ, այդ թիմը այսօր կսկսի առաջին փուլը։ Ֆիքսենք երեխաներ թվերը։ Ահա, շատ հետաքրքիր հաշվով ավարտվեց վիճակահանությունը, 0-1 սկսում է Արագածոտնի թիմը։ Մենք ունենք 10 հարց, որոնցից յուրաքանչյուրը այս պահին կարող եք ընտրել ու պատասխանել այդ հարցին։ Խնդրեմ։ Առաջին հարց։ Առաջին հարցը, լսեք ուշադիր։ Ինչ են կոչվում բազմանկյան մի կողմին պատկանող երկու գագաթները։ Ժամանակ։ Կարծես, թե Արագածոտնի աղջիկը սկզբում նշեց, որ հանրահաշիվ է սիրում։ Եթե հանրահաշիվ սիրում է, հավանաբար երկրաչափություն էլ կսիրի։ Եվ ես հիշեցի, որ Արարատի մարզիչը դասավանդում է հանրահաշիվ, բայց չի կարող օգնել Արագածոտնին։ Բազմանկյան գագաթներ։ Բազմանկյան մի կողմին պատկանող երկու գագաթները, ինչ են իրենք։ Գիծ գագաթներ։ Ընդունում եմ պատասխանը և այն սխալ է։ Հարևան գագաթներ։ Որ հարցն ենք ընտրում։ 5-րդ։ 5-րդ։ Քանի հատուկ գոյական կա Ակոնկագուա Ամերիկա աշխարհամասի ամենաբարձր գագաթն է նախադասության մեջ։ Քանի հատուկ գոյական կա Ակոնկագուան Ամերիկա աշխարհամասի ամենաբարձր գագաթն է նախադասության մեջ։ Դուք գիտեք։ Երկու։ Ճիշտ է, ընդունում եմ պատասխանը 2 և հաշիվը բացված է Հօգուտ Արարատի թիմի։ Շարունակում ենք խաղը, երեխաներ, ժամանակն է ձեր հարցը ընտրեք։ Երրորդը։ Երրորդը։ Ուշադիր։ Կոորդինատային հարթության որ քառորդում է գտնվում -8 -6 կետը։ Ձեր մարզիչը աշխարհագրության ուսուցիչ է, գուցե պիտի հիշեք իր դասերից։ Ահա, կոորդինատներն են գծում երեխաները, հարթություններն են նշանակում։ Երկրորդ։ Ցույց կտաս ինչ նկարեցիք։ Լավ չի ստացվել, բայց մոտավորապես հասկանալի է։ -8-ը որտեղ ես նշել։ -8-ը պետք է լինի
այստեղ։ Այս առաջին Ահա, եւ -6-ը։ Իսկ -6-ը պետք է լինի այստեղ։ Ահա, եւ ըստ այդմ ձեր պատասխանը ո՞րն է։ Երրորդ, Ընդունեմ պատասխանը։ ընդունենք։ Երկրորդ։ Երրորդ։ Կողմնորոշվեք, երեխաներ, ով է պատասխանում։ Ընտրեք մեկին, ով որ պիտի պատասխանի։ Երրորդ։ Ընդունում եմ ճիշտ պատասխան։ 1-1 հաշվով շարժվում ենք առաջ, դեղիններ։ Համար 8։ Համար 8։ Շատ լավ։ Որ տեսակի մագբա է գործածված, դանդաղ ճեմում էր ծովափին երկի արքան իմաստուն նախադասության մեջ։ Ձևի։ Վաղաժամ պատասխան է։ Այո, Շատ լավ։ Առանց քննարկելու։ քննարկել ենք։ Շատ լավ։ Ընդունում եմ պատասխանը ճիշտ է։ 2-1 հաշիվ։ Ձևի մագբայը պատասխանում է ինչպես հարցին եւ այս հարցը բնականաբար շատ միանգամից հասկանալի էր դեղին թիմի համար։ Որ հարցն ենք ընտրում։ 6-րդ։ 6։ Որ երկու վանդակներում են գտնվում սևադաշտ ձիերը շախմատային պարտիայի մեկնարկին։ Հիշեք շախմատի դասը։ Ինչ հետաքրքիր է։ Նրանք գործնական աշխատանք կատարել շատ են սիրում, անմիջապես գծում են նաև շախմատի ողջ խաղադաշտը, նշում տառերը եւ թվերը, փորձում գտնել սևադաշտ ձիերին։ Ով է ձեզնից շախմատից ավելի ուժեղ։ Դավիթը երևի։ Այսինքն B8 եւ G8 B8 եւ F8 վանդակներում Անմիջապես կուզենայի նաև որ ցույց տայիր։ Այսպես են գծել, այսինքն B1-ում եւ G1-ում։ Ձիերը։ Հա։ Ահա։ Իսկ քո տարբերակը B1-ում եւ F1-ում։ Այ B8-ում եւ F8-ում։ B8-ում եւ F8-ում։ Անկեղծ լինեմ, ամենասկզբում ես ճիշտ տարբերակը լսեցի։ Հիմա վերջնական պատասխանը տվեք։ G8-ում։ B8-ում եւ G8-ում։ Ընդունեմ։ Վստահ եք։ Այո։ Դե լավ, ընդունեմ այս տարբերակը։ B8-ում եւ G8-ում։ Ճիշտ տարբերակ է, այո, 2-2 հավասար պայքար է ընթանում։ Արարատ Համար 2։ 2։ Ուշադիր։ Այդ քաղաքը շատ մեծ դեր է ունեցել հայկական մշակութային կյանքում։ Այդտեղ են ապրել եւ ստեղծագործել Ղազարոս Աղայանը, Մուրադ Ցանը, Ռաֆին, Սայաթ Նովան եւ շատ ուրիշներ։ Որ քաղաքի մասին է խոսքը։ Դուք գիտեք։ Այս ժամանակ դուք էլ պետք է լսեք հարցերը։ Սալմատ քաղաքում, Որտեղ է գտնվում այդ քաղաքը։ Պարսկաստանում։ Իսկ ինչու հանկարծ որոշեցիք, որ Պարսկաստանում, Պարսկաստանի մասին է խոսքը։ Կարդացել էի։ Վերջնական պատասխանն է դա։ Այո։ Չեք ուզում փորձել։ Ոչ։ Դե լավ։ Ընդունում եմ ձեր պատասխանը եւ այն սխալ է։ Խոսքը գնում է Վրաստանի մայրաքաղաք Թիֆլիսի մասին։ Շարունակում ենք։ 4-րդը։ 4-րդը։ Երեխաներ, ես արդեն տարիք սառել եմ, մի քիչ լավ չեմ լսում, բարձր խոսեք, դիմակներն էլ խանգարում են։ Որ քաղաքում է Պերիկլեսը 5 անգամ անընդմեջ առաջին ստրատեգ ընտրվել։ Պերիկլեսը, որ քաղաքում է ընտրվել, Պերիկլեսը, որ քաղաքում կարող է ընտրվել։ Օրինակ Լոս Անջելեսում Պերիկլեսը կարող էր ընտրվել։ Կամ Մոսկվայում։ Երևի Երևանում կամ Ապարանում կարող էր ընտրվել։ Հռոմում։ Հռոմում։ Իսկ դու տարբերակ ունես։ Երևի էլի Հռոմում։ Էլի Հռոմում։ Իսկ ինչի Հռոմում։ Անվանումը երևի։ Ինչ էր անվանումը։ Ձեզ հուշեց, որ հռոմեական անվանում է։ Եկեք դիմենք մարզիչներին։ Պերիկլեսը որ քաղաքում է 5 անգամ անընդմեջ ընտրվել առաջին ստրատեգ։ Պերիկլեսի մասին է խոսքը։ Հենց Պերիկլեսը հուշում է, որ ինքը իմ կարծիքով հունական անուն է, բայց Եվ ինչ եք խորհուրդ տալիս երեխաներին։ Դե այս դեպքում կարող եմ ասել Աթենքում։ Ընդունում եք երեխաներ մարզիչի պատասխանը։ Հա? Վստահ եք։ Ու ճիշտ էլ անում եք, որովհետև մարզիչը ձեզ ճիշտ պատասխանը հուշեց։ Աթենք։ Այն, որ Պերիկլեսը հասնելու էր գլխապտույտ հաջողությունների, պարզ էր նույնիսկ նրա համար ընտրված անունից։ Պերիկլես հունարեներից թարգմանած նշանակում է փառքով շրջապատված։ Կհիշեք, չէ՞ երեխաներ։ Ընտրեք։ Համար 10։ Համար 10։ Անատոմիայում տարբերակում են գեղձերի 3 տեսակ։
արտազատական, ներզատական եւ անվանեք երրորդ տեսակը։ Կա տարբերակ։ Անատոմիայից այդքան էլ ուժեղ չեք երեխաներ։ Թույլ տվեք հուշեմ ձեզ։ Այդ տեսակի անվանումը հուշում է, որ այն իրականացնում է բազմատեսակ գործողություններ։ Չունենք երևի պատասխան։ Չունենք տարբերակ։ Խոսքը գնում էր խառը կոչվող տեսակի գեղձերի մասին։ Շարժվելով առաջ, ասեմ, որ մենք ունենք երկու հարց, 7 և 9, որն եք ուզում, երեխաներ։ 7։ Որն է աշխարհի ամենամեծ տարածք ունեցող պետության մայրաքաղաքը։ Երևանը օրինակ։ Բայց կուզենայինք։ Մոսկվա։ Ունենք պատասխան։ Ընդունում եմ պատասխանը եւ այն ճիշտ է։ Մոսկվա, Ռուսաստանի Դաշնությունը տարածքով ամենամեծն է, 17.1 միլիոն քառակուսի կիլոմետր։ Երեխաներ, մնաց 9-րդ հարցը։ Այո։ Գնացինք։ Ֆրանսիայի որ կայսեր օրոք է բացվել կայսերական համալսարանը։ Նապոլեոն Բոնապարտ։ Ընդունում եմ պատասխանը։ Նապոլեոն առաջին Բոնապարտ եւ ճիշտ պատասխանը։ Եվ այսպես ավարտվեց առաջին փուլը, այս փուլի արդյունքով մենք ունենք 4-3 միավորներ եւ 1 մրցանիշ տրվում է կարմիր թիմին ու այսպիսով առաջին փուլի արդյունքով առայժմ արժևում է կարմիր թիմը, իսկ մենք շարժվում ենք առաջ ու սկսում ենք երկրորդ փուլը, գնացինք։ Երկրորդ փուլ։ Երկրորդ փուլում հնչում է 10 հարց։ Էկրանին երևում են պատասխանի տարերի քանակին համապատասխանող վանդակներ, որոնք վայրկյանը 1 լրացվում են 1 տառով։ Պատասխանելու իրավունք ստանում է այն թիմը, որն առաջինն է սեղմում կոճակը։ Եթե սեղմելուց հետո հնչում է սխալ պատասխան, ապա պատասխանելու իրավունքը փոխանցվում է մրցակից թիմին։ Եթե սխալվում է նաև երկրորդ թիմը, ապա բացվում են բոլոր տառերը եւ հարցի համար միավոր չի տրվում։ Այս փուլում առավելագույն միավոր վաստակած թիմին տրվում է 2 մրցանիշ։ Հավասար արդյունք գրանցելու դեպքում թիմերը վաստակում են հավասար 2-ական մրցանիշ։ Այս փուլում թիմերը մարզիչների օգնությունից չեն կարող օգտվել։ 1-0 հաշվով առայժմ արժևում է Արագածոտնի թիմը ու այս պահին մենք սկսում ենք երկրորդ փուլը, երեխաներ գիտեք, որ այստեղ գիտելիքները պետք է համադրել նաև արագության հետ, հարցը հենց ավարտեցի, սեղմում եք, եթե գիտեք պատասխանը։ Պարզ է, գիտեք։ Գնացինք։ Շատ լավ։ Մարդու որ օրգան համակարգի մաս են կազմում քտմպանը եւ բրոնխները։ Շնչառական։ Ճիշտ է։ Ինչ է կոչվում այն քառանկյունը, որի հանդիպակաց կողմերը զույգ առ զույգ զուգահեռ են։ Առաջինը։ Զուգահեռագիծ։ Ճիշտ է, ընդունում եմ։ Որն է մարդածին տերմինի հունական ծագում ունեցող միջազգային համարժեքը։ Արդեն սկսեցին գուշակել։ Անթրոպոգեն։ Ճիշտ է, առաջինը դեղին թիմն էր։ Որ մեծագույն հույն պատմիչն է Եգիպտոսն անվանել Նեղոսի պարգև։ Սեղմեց դեղին թիմը, բայց ես լսեցի, որ աղջիկը ասեց չգիտես։ Գիտեք։ Հունական, չէ՞, նշեցիք։ Որ մեծագույն հույն պատմիչն է Եգիպտոսն անվանել Նեղոսի պարգև։ Լավ, լսում ենք կարմիր թիմին, ունենք տարբերակ։ Արաստա։ Չունենք տարբերակ, շարժվում ենք առաջ, խոսքը Հերոդոտոսի մասին է։ 5-րդ հարց. Ինչ են անվանում այն տեղը, որտեղ գետը թափվում է այլ գետի, լճի կամ ծովի մեջ։ Լսում եմ։ Ջրվեժ։ Ոչ, տարբերակ։ Ինքուարկյան։ Գետաբերան։ Ճիշտ է։ Արաբների տիրապետության օրոք միջին դարերում Կորդովա, Տոլեդո և Գրանադա քաղաքները դարձան մշակութային կենտրոններ, որ պետության մասին է խոսքը։ Երեխաներ, այո։ Իսպանիա։ Ճիշտ է։ Աշխարհագրական ինչ օբյեկտներ են Վիկտորիան և Ատակաման։ Այո։ Ոչ, սխալ է։ Ունեք տարբերակ։ Ծովածոցեր։ Սխալ է։ Անապատներ։ Շարունակում ենք։ 14-ից 15-րդ դարերի խոշորագույն որ պատերազմի մաս են կազմել
Կարոլինգյան եւ Լանկաստերյան պատերազմները։ Առաջինը դուք էիք։ Հարյուժամյա։ Ճիշտ է։ Եթե բազմանկյան բոլոր գագաթները գտնվում են շրջանագծի վրա, ապա ինչ են անվանում այդ շրջանագիծը։ Արտագծյալ։ Ճիշտ է։ Հայաստանի Հանրապետության որ մարզում է գտնվում Գագարին ավանը։ Գեղարքունիք։ Ճիշտ է, 6-1 ընդհանուր այս փուլում ունեք դուք միավորներ, դա նշանակում է, որ այս փուլի համար ձեզ տրվում է 2 մրցանիշ, իսկ դուք մրցանիշ չեք ստանում, ընդհանուր հաշիվը դառնում է 2-1։ Շնորհավորում եմ ձեզ դեղիններ, դուք ապացուցեցիք, որ կարող եք միանալ խաղին ու նույնպես հաջողությամբ ելույթ ունենալ, իսկ մենք շարժվում ենք առաջ, առջևում 3-րդ փուլն է, գնացինք։ 3-րդ փուլ։ Խաղը սկսում է նախորդ փուլում պարտված թիմը։ Եթե նախորդ փուլն ավարտվել է հավասար արդյունքով, ապա սկսում է առաջին փուլը սկսած թիմի մրցակից թիմը։ Այս փուլում ստուգվում են մասնակիցների ընդհանուր գիտելիքները։ Առաջարկվող 6 հարցերը թաքնված են թեմատիկ վերնագրերի տակ։ Առավելագույն միավոր վաստակած թիմին տրվում է 3 մրցանիշ։ Հավասար արդյունք գրանցելու դեպքում թիմերը վաստակում են հավասար 3-ական մրցանիշ։ Այս փուլում թիմերը մարզիչների օգնությունից չեն կարող օգտվել։ Մենք խաղում ենք դու գիտես, հեռուստախաղը այսօր մրցում են Արարատի եւ Արագածոտնի մարզի աշակերտները, ամեն ինչ շատ լավ է ընթանում, գրեթե հավասար պայքար է, սակայն ընդհանուր խաղի արդյունքով առջևում է Արարատի մարզը, բայց ամեն ինչ դեռ առջևում է։ Հիմա խաղում ենք մի փուլ, որտեղ ստուգվում են երեխաների ընդհանուր գիտելիքները եւ խաղը սկսում են կարմիրները։ Ունենք բնագավառներ, որոնցից դուք պետք է ընտրություն կատարեք։ Երաժշտություն, տրամաբանություն, սպորտ, կինո, կերպարվեստ ու գրականություն։ Տրամաբանություն։ Տրամաբանություն, դու համաձայն ես։ Ինչ չես քննարկում իր հետ։ Քննարկել ենք մենք։ Քանի ձու է հնարավոր ուտել դատարկ ստամոքսով։ Շատ երևի։ Տրամաբանեք։ Քանի ձու հնարավոր է ուտել դատարկ ու շատ սոված ստամոքսով։ 1 ձու։ Ճիշտ է, այո, որովհետև հաջորդ ձվի ժամանակ ստամոքսը այլևս դատարկ չի լինի։ Ձեր տարբերակը։ Գրականություն։ Գրականություն։ Քանի տարեկան էր փոքրիկը, երբ ծանոթացավ Կարլսոնի հետ։ Հիշեք, մալիշ։ 9 տարեկան։ 9 տարեկան մալիշ չի լինում։ 7 Ճիշտ է։ Ձեր տարբերակը։ Սպորտ։ Սպորտ։ Զբաղվում եք սպորտով։ Որոշ չափով։ Որոշ չափով դա նշանակում է, որ ոչ։ Ինչ է կոչվում համազգեստը, որը կրում են կարատե մարզաձևով զբաղվողները։ Կիմոնո։ Ճիշտ է։ Մի անգամից են պատասխանում Արագածոտնի մարզի աշակերտները, բայց դուք էլ շատ լավ եք պատասխանում, չնայած որ փոքրիկ երեխան դարձավ 9 տարեկան։ Որ տարբերակն եք ուզում, դեղիններ։ Ինչ ունենք, կինո, կերպարվեստ, երաժշտություն։ Կերպարվեստ։ Գնացինք։ Ինչ են կոչում այն արվեստագետին, որը նախագծում է շինություններ։ Ինժեներ։ Սխալ է։ Ճարտարապետ։ Ձեր տարբերակը։ Կինո։ Կինո։ Որ ֆիլմն է համարվում խորհրդային առաջին գունավոր ֆիլմը։ Խորհրդային առաջին գունավոր ֆիլմը։ Տեսել եք, կարծում եք տեսած կլինեք, դասական աշխատանք է դա։ Ունենք տարբերակ։ Այս փուլում մարզիչի օգնությանը չեք կարող դիմել։ Չունենք պատասխան։ Խոսքը գնում է Սերգեյ Էյզենշտեյնի Զրահանավ Պատյոմկինը ֆիլմի մասին, որը նկարահանվել է 1925 թվականին։ Բայց գոնե գնացեք նայեք։ Ունենք վերջին տարբերակը երաժշտություն։ Լսում ենք հարցը։ Ինչ են կոչում երաժիշտ կատարողին, որը կատարելապես տիրապետում է իր գործիքին։ Դուք գիտեք։ Մի տարբերակի վրա ենք ասում։ Մի տարբերակի վրա եք կասկածում։ Ինչ են կոչում այն երաժշտին, որը կատարելապես տիրապետում է իր գործիքին։ Չունենք տարբերակ։ Մի բան ասեք։ Ցանկացած բան այդ բնագավառից։ Ըստ ձեզ։
Չունենք տարբերակ։ Չունենք։ Դուք ունեք տարբերակ։ Վարպետ։ Վիրտուոզ։ Վարպետ։ Վարպետ գուցե այո, դուդուկահար վարպետներ շատ ունենք, բայց վիրտուոզներ շատ քիչ ունենք։ Ավարտվեց այս փուլը, այս փուլում հաղթեց Արագածոտնի թիմը 2-1 հաշվով եւ ընդհանուր 3 փուլերի արդյունքով ստացվում է, որ Արագածոտնը կրկին արժևում է 4-2 հաշվով, սակայն ամեն ինչ արժևում է 4-րդ փուլը կարող է շատ որոշիչ լինել։ Գնացինք 4-րդ փուլ։ 4-րդ փուլ։ Խաղը սկսում է նախորդ փուլում պարտված թիմը։ Եթե նախորդ փուլն ավարտվել է հավասար արդյունքով, ապա սկսում է նախորդ փուլը սկսած թիմի մրցակից թիմը։ Էկրանին հայտնվում է 6 հարց, որոնք գնահատված են ըստ իրենց բարդության։ Յուրաքանչյուր թիմ հարց է ընտրում մրցակցի համար։ Թիմերը պետք է գնան ռիսկի, ընտրել հեշտ հարցեր ցածր միավորներով, թե հակառակը։ Այս փուլի հաղթողը վաստակում է 4 մրցանիշ։ Հավասար արդյունք գրանցելու դեպքում թիմերը վաստակում են հավասար 4-ական մրցանիշ։ Այս փուլում թիմերը կարող են մեկական անգամ օգտվել մարզիչների օգնությունից։ Մենք սկսում ենք 4-րդ փուլը, այս փուլը իսկապես կարող է որոշիչ լինել եւ կարող է խաղը գլխի վայր շուռ տալ, երկու թիմերն էլ հնարավորություն ունեն հաղթելու։ Պատրաստ են երեխաներ, հիշում ենք, որ յուրաքանչյուրս ընտրում ենք հարց միավորներով մրցակից թիմի համար։ Խաղը սկսում են դեղինները։ Համար 1։ 1 միավորանոց հարցը։ Ուշադիր լսում ենք։ Ինչ էր Գերմանիայի կայսերընտիր իշխանի անունը, որի հետ Իսրայել օրին քննարկում էր Հայաստանի ազատագրության հարցը։ Այս փուլում ես հիշեցնեմ, որ յուրաքանչյուրդ մեկական օգնության հնարավորություն ունեք, կարող եք դիմել մարզիչներին։ Ինչ էր Գերմանիայի կայսերընտիր իշխանի անունը, որի հետ Իսրայել օրին քննարկում էր Հայաստանի ազատագրության հարցը։ Ֆրիդրիխ։ Գուցե դիմենք։ Ոչ։ Հովհան Վիլհելմ կայսերընտիր իշխանի մասին է խոսքը 1698 թվականին Իսրայել օրին Հովհան Վիլհելմին հորդորել է նվաճել Հայաստանը եւ Օսմանյան կայսրության թիկունքում ստեղծել անկախ Հայաստան եւ Վրաստան։ Ընտրեք հարցը մրցակցի համար։ 2 միանոց։ 2 միավորանոց հարցը։ Որ գյուտարարն է 1784 թվականին ստեղծել առաջին շոքե մեքենան։ Ամեն դեպքում լավ է, որ մրցակիցները իրար համար շատ բարդ հարցեր առայժմ չեն ընտրում։ Ծուղակներ չկան, ամեն ինչ արդար է։ Որ գյուտարարն է 1784 թվականին ստեղծել առաջին շոքե մեքենան։ Չունենք տարբերակ։ Խոսքը Ջեյմս Ուատի մասին է։ Ընտրում ենք հարց մրցակցի համար։ 3։ 3 միավորանոց հարցը։ Ինչ տեսակի մագբա է գործածված ընդամենը 10 տարի է, ինչ բաժանվել է իր հայրենիքից նախադասության մեջ։ Ժամանակի։ Վաղաժամ պատասխան եք տալիս։ Այո։ Համաձայն ես։ Այո։ Հիշեցնեմ, որ կարող եք օգնության խնդրանք Չէ, չեմ կուզում։ հղել ձեր մարզիչներին։ Չունեք, ընդունում են պատասխանը եւ այն սխալ է։ Չափ ու քանակի։ Ընտրեք հարց։ 4 միավորանոց հարց։ 4 միավորանոց հարցը կարմիր թիմի համար։ Որ կրոնն է դավանում Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ մտնող Կալմիկիա եւ Բուրյացիա հանրապետությունների բնակիչների մեծ մասը։ Կալմիկներն ու բուրատները որ կրոնին են դավանում։ Մահմեդականություն կամ իսլամ։ Վաղաժամ պատասխան եք տալիս։ Այո։ Եվ պատասխանում եք։ Իսլամ, մահմեդականություն։ Ընդունում եմ ու սխալ է, բուդդայականություն։ Ընտրեք հարց։ 5 միավորանոց հարց։ 5 միավորանոց հարցը։ Գերմանացի որ աշխարհահռչակ մաթեմատիկոսի պատվին է անվանվել մի քանի անհայտով հավասարումների համակարգի լուծման տարբերակներից մեկը։ Վերջին հնարավորությունն է, որ կարող եք դիմել ձեր մարզչին, քննարկեք նաև իր հետ։ Եթե այս հարցը ընկներ դեղիններին, մարզիչը ինձ թվում է կիմանար։ Դիմում եք մարզիչին։ Ինչ է ասում մարզիչը։ Ինչն ասած չեմ տիրապետում։ Չգիտեք պատասխանը, ոչինչ, որևէ վտանգավոր բան չկա, խոսքը գնում է Կարլ Գաուսի մասին։ Կարլ Ֆրիդրիխ Գաուսը ծնվել է 1777 թվականին Գերմանիայի Բրաունշվայգ քաղաքում, համարվել է իր ժամանակի մեծագույն մաթեմատիկոսներից մեկը ու իրեն կոչել են մաթեմատիկոսների թագավոր։ Մենք ունենք վերջին
հարցը եւ դրան պետք է պատասխանեք դուք 6 միավորանոց հարցը։ Անգլիացի որ տնտեսագետն է 18-րդ դարում ապացուցել, որ ազգերի հարստության աղբյուրը աշխատանքն է։ Չունեմ պատասխան։ Դիմեք մարզիչին, մարզիչ ինչ է կատարվում, գուցե կարողանաք օգնել։ Տնտեսագիտությունից գիտելիքներ մտաբերում եք։ Չէ, չեմ կարող։ Այ Լավ։ նախորդ հարցը կարող էի, բայց Նախորդ հարցի ես վստահ եմ, որ դուք կպատասխանեիք այդ հարցին, բայց ձեր երեխաները չէին պատասխանում դրան։ Խոսքը Ադամ Սմիթի մասին է, դասական տնտեսագիտության հիմնադիրներից մեկը։ Երեխաներ, խաղը ավարտվեց, ինչ է կատարվում։ Ձեզ երկու թիմերից որևէ մեկը չցուցաբերեց իր գիտելիքների ողջ ծավալը։ Ինչ կատարվեց։ Կարմիրներ, ձեզ եմ հարցնում։ Լարվածությունը խանգարեց։ Հուզված եք, թե հարցերն էին անծանոթ, թե գիտելիքներ չկային։ Եվ հարցերն էին անծանոթ եւ հուզված էինք։ Իսկ դուք դեղիններ։ Մի քիչ հուզված ենք, ամեն անծանոթ հարցեր կային։ Դե լավ, որևէ վատ բան չի պատահել, խաղը ընդամենը ավարտվել է, սա իսկապես մեր եթերաշրջանների ընթացքում կարելի է ասել, որ յուրահատուկ իրավիճակ է, որ այս փուլում որևէ թիմ միավոր չվաստակեց, բայց այնուամենայնիվ պետք է ասեմ, որ երկու թիմերն էլ ապրեք, ամբողջ ընթացքում գրեթե հավասար պայքար, մղեցիք, շատ լավ ցուցաբերեցիք այն գիտելիքները, որ ոլորտներում, որ դուք լավ եք սովորել եւ շատ գիտելիքներ ունեք, շնորհավորում եմ ձեզ։ Այսպիսով ասեմ, 4-2 մրցանիշով այս խաղը հաղթեց Կարմիր Արագածոտնը ներկայացնող թիմը։ Դեղիններ, պետք է ասեմ, որ դուք չվհատվեք, քանի որ շատ միավորներ եք վաստակել, 10 միավոր ունեք, իսկ դա նշանակում է, որ շատ մեծ հավանականություն կա, որ կվերադառնաք այս խաղին, քանի որ պարտվածների միավորներից ումը ավելի բարձր կլինի, նա կվերադառնա խաղին, դրա իրավունքը կստանա։ Շնորհավորում եմ ձեզ, Կարմիրներ, դեղիններ, ձեզ սիրով հանձնում եմ այսպիսի մեծ գիտնականներ եւ զենք ու զրահ փոքրիկ գրքույկները, որտեղ շատ հետաքրքիր տեղեկություններ կգտնեք, իսկ ձեզ հետ սիրելի Կարմիր թիմ, մենք կհանդիպենք տաղավարում ավելի ուշ։ Մենք խաղում ենք նրանց հետ, ովքեր գիտեն, ովքեր ուզում են սովորել, ում միտքը պայծառ է ու բաց սովորելու համար։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ ու կճշտենք, թե ինչ դու գիտես։ Կհանդիպենք։